վարչապետ, կուզենայի հենց դուք մեկնաբանեք հարցերիս։ Արտաքին գործերի նախարարի պարզաբանումները Թրիփ զարգացման ընկերության վերաբերյալ կարծես թե պետք է փարատեին մեր ընդդիմադիր գործընկերների տարբեր մտահոգություններ, նամանավանդ երբ ունենք հստակություն նախագծի իրավական կարգավիճակի մասին, սակայն ես նկատում եմ միտումնավոր շփոթ առաջացնելու փորձեր, հարցազրույցներ եւ կուզենայի ձեր մեկնաբանությունը լսել այդ մասով։ Օրինակ, մեջբերում եմ, մենք ասել ենք չի կարող Թրիպը միայն մեր տարածքով անցնի եւ լինի 43 կիլոմետր։ Եթե խոսում ենք խաչմերուկից, ապա թող հասնի Երասխավան։ Կամ Թրիպը չի լուծում Հայաստանի ապաշրջափակումը եւ ինքնիշխանությունը վտանգում է։ Նմանատիպ հարցազրույցներ կան ընդդիմադիր գործընկերների կողմից եւ ես կարծում եմ դրանք ուղղված են մեր հանրությանը շեղել Թրիպի մասին օբյեկտիվ վերաբերմունքից եւ կուզենայի լսել ձեր մեկնաբանությունները այդ մասով։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը, համեցեք, պարոն Փաշինյան։ Շնորհակալ եմ, պարոն Դանիելյան, հարցի համար։ Նախ ես ասեմ, որ մենք շատ կարևորում ենք այդ կարգի մեկնաբանությունները, շատ կարևորում ենք եւ ուշադիր ենք։ Ինչու՞, որովհետեւ մենք ուսումնասիրում ենք այդ մեկնաբանությունները եւ այսպես մեզ համար թեստ ենք անում։ Ճիշտ է, սխալ է, ճիշտ է, սխալ է, ճիշտ է, սխալ է, որպեսզի մենք դա մեզ համար լրացուցիչ մի գործոն եւ ազդակ է, որպեսզի մենք վերստուգենք տեղի ունեցածը, եւ ես կարող եմ արձանագրել, որ այդ ստուգման եւ վերստուգման արդյունքում մենք կարող ենք միանշանակ եւ աներկբա պնդել, որ այդ բոլոր մտահոգությունները, որոնք շատ կարեւոր են, դրանք այդ նույն մտահոգությունները մենք էլ ենք ունեցել, եւ այդ է պատճառը, որ մենք ստորագրել ենք օգոստոսի 8-ի փաստաթուղթը, այդ է պատճառը, որ հունվարի 14-ին երկու կառավարությունների անունից տարածված շրջանակն է հրապարակվել, եւ եթե որևէ մեկը չալարի եւ հաշվի, թե այդ փաստաթղթի մեջ քանի անգամ է մեր ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը շեշտված, այսինքն բոլոր այն տեղերում, որտեղ դա կարող էր արտահայտվել, դա արտահայտված է։ Եւ արձանագրում եմ, որ նախ եկեք արձանագրենք հետեւյալը, որ Թրիփը, այո, ճիշտ է, ինքը հռչակագրի շրջանակներում ինքը բարձր քաղաքական ամբիոնից հնչեց եւ բարձր քաղաքական հնչեղություն ստացավ, ինչը շատ լավ է, բայց ինքը առաջին հերթին ներդրումային ծրագիր է։ Ինքը ներդրումային ծրագիր է։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Այսինքն քաղաքականությունը, եթե դուք մեր փաստաթղթերի դինամիկային հետևեք, քաղաքականությունը կամաց-կամաց երկրորդ պլան է մղվում եւ առաջին պլան է մղվում ներդրումային ծրագիրը։ Այսինքն սա դառնում է տնտեսական ծրագիր։ Երկրորդը, Երասխի մասով, եթե դուք լրատվությանը հետևել եք, համոզված եմ, որ հետևել եք, կտեսնեք, որ ընդամենը նախորդ շաբաթ Ադրբեջանի եւ Հայաստանի ներկայացուցիչները այց են կատարել Երասխ Սադարակ հատված եւ ուսումնասիրել են երկաթուղու վիճակը։ Ինչի համար են ուսումնասիրել երկաթուղու վիճակը։ Երկաթուղու վիճակը ուսումնասիրում են երկաթուղին վերաբացելու համար։ Հակառակ դեպքում դա ուսումնասիրելու անհրաժեշտություն չէր լինի։ Հիմա ինչի համար կարող է բացվել Երասխ Սադարակ երկաթուղին։ Տարբերակ 1՝ կարող է բացվել Հորադիս, Մեղրի, Նախճեվան, Սադարակ, Երասխ, Ախուրիկ, Թուրքիա, հաջորդը Երասխ, Մեղրի, Օրդուբադ, Հորադիս, Երասխ, ասենք, Ջուլֆա, Իրանի Իսլամական Հանրապետություն եւ Ադրբեջանի Հանրապետություն Նախճեվան։ Այսինքն, հասկանում եք, այդ ձեր ասած մտահոգությունները եւ մեկնաբանությունները, որոնք դուք մեջբերում եք, դրանք իսկապես որևէ հիմնավորում չունեն։ Եվ ընդհակառակը դրանք մեր մտահոգություններն են եղել, եւ մենք այս պրոցեսը սկսել ենք այդ մտահոգությունները հասցեագրելու համար, եւ այդ մտահոգությունները այսօր արդեն կարող եմ ասել, որ հասցեագրված են։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, եւ մեր քաղաքացիներից համացանցում նկատում եմ բազմաթիվ են այս հարցը, կուզենայի նաեւ դուք պատասխանեք, որ էներգետիկ թվային եւ օպտիկական ենթակառուցվածքներից միանշանակ է, որ Հայաստանը օգտվելու է Հայաստանի տարածքով անցնելուց, թե հնարավոր է միայն տարանցիկ մենք համարվենք։ Շնորհակալություն։ Գազամուղ եւ մնացած Գիտեք, շատ հետաքրքիր է, որ քաղաքացիները արդեն այդ մակարդակի հարցեր են քննարկում։ Ես որ ասեմ, այնց հարց տվեցիք, ես հիմի պետք է ինձ փորձագիտական աջակցություն է անհրաժեշտ այդ հարցին պատասխանելու համար, բայց դա հիմա ասենք ենթադրենք, եթե մեր երկրի այն ինչ որ մեր երկրի տարածքով անցնում է, եթե մենք ուզենանք օգտվել դրանից, դա էլի բան է, ծառայություն է, հասկանում եք, այսինքն եթե ինչ որ բան գնում է մի տեղից մի տեղ, դա ինչի համար է գնում։ Գնվելու եւ վաճառվելու համար, դա ուրիշ նպատակով չի գնում։ Եթե հիմա մենք կարող ենք, բաներ կան, ֆորմուլաներ կան, տրանզիտ վճարի փոխարեն ապրանքով կամ այդ վճարը հաշվանցում անել եւ այլն եւ այլն։ Բայց ես ուրախ եմ, որ մեր քաղաքացիները արդեն բանի այդ օպտիկամանրաթելային կաբելների գործունեության սկզբունքների մասին եմ։ Ես խոստովանում եմ, որ մեր քաղաքացիներից ահագին հետ եմ մնացել, կաշխատեմ լրացնել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։